սկսած 2009 թվականից տարեց տարի ավելի շատանում է մեր տուրիստների հոսքը, ինչպես եւ արտագնա եւ ներգնա։ Արտագնա ասենք գնում են ավելի շատ Վրաստան, Արաբական Միացյալ Էմիրություններ, Եգիպտոս, Շրի Լանկա, ինչպես նաեւ Մալդիվներ։ Հիմնական երիտասարդներն են, ավելի շատ նորապսակներն են գնում, և ունենք նաև տարեց մարդիկ, ովքեր նախընտրում են իրենց հանգիստ անցկացնել ծովափում, կան այդպիսի մարդիկ, և ամեն տարի ձգտում են ամեն տարի իրանք գնալ։ Հիմնական հոսքը երևի դեպի Եվրոպա է, ես ճիշտ կլինի նշեմ այն երկրները, որտեղ ավելի շատ են ցանկանում լինել, հանգստանալ և տեսնել մեր քաղաքացիները, դա Իտալիան է, Իսպանիան է, նաև ավելի մոտիկ եվրոպական երկրներից Ավստրիան է, որ հետաքրքրություն է պատճառում մեր քաղաքացիներին։ Ավելի շատ երևի ընտանիքներով են հանգստանում, նախընտրում են ծովային հանգիստ, բայց մենք ավելի առաջարկում ենք, որպեսզի համադրեն հանգիստը և մշակույթը, պատմական հուշարձանների հետ ծանոթությունը, քանի որ եվրոպական երկրները շատ հարուստ են դրանով, այսինքն Ֆրանսիան օրինակ, գիտեք հայտնի Լուվրը, Վերսալը, Իտալիան, Իսպանիան, չեմ կարող ասել, որ սա շատ էժան ծառայություն է և նա մաչելի չի երևի լայն մասերին, բայց մասաներին, բայց բոլոր դեպքերում տեղաշարժ կա, հետաքրքրություն միշտ էլ կա։ Մենք նաև ունենք լոյալ հաճախորդներ, որոնք արդեն երկրորդ, երրորդ տարին է, որ օգտվում են մեր ծառայություններից։ Նաև հետաքրքրություն է առաջանում դեպի Աջարիա հանգիստը կազմակերպման։ Այս ես կազմակերպում եմ հանգիստը մի քիչ ավելի երևի բարձր մակարդակի հյուրանոցներում, դա այն մասայականը չի, սակայն օգտվողներ կան, դա ավելի շատ նորաստեղծ ընտանիքներն են, որոնք ցանկանում են ավելի հեշտ ճանապարհով կազմակերպել իրենց հանգիստը։ Հատուկ առաջարկություն ունենք սոցիալական փաթեթների վերաբերյալ, որոնք տրամադրվում են մեր զին ծառայողներին, արդեն օգտվել են ոմանք և երևի գոհ են մնացել, քանի որ դժգոհություն չեն հայտնել։ Սոցպաթեթները վերաբերում են զին ծառայողներին և իրենց ընտանիքի անդամներին, իրենք կարող են անցկացնել իրենց հանգիստը Հայաստանում և Լեռնային Ղարաբաղում։ Պետությունը տրամադրում է 80,000 դրամ հանգստի նպատակով։ 80,000 դրամի սահմաններում իրենք կարող են վայելել իրենց հանգիստը Ծաղկաձորում, Դիլիջանում, Ջերմուկում, Սևանում, Արզնիում, թեկուզ ինչպես նաև Երևանում։ Նաև Հայաստանից ոչ միայն զին ծառայողներն են, այլ նաև ուսուցիչներն են, որոնք գալիս են դեպի Ղարաբաղ։ Այդ գումարով, եթե ընտանիքով են գնում, 2-3 օր հերիքում գումարը, կարող են ավելացնել, մի քանի օր իրանք հանգստանան։ Եթե չէ, 80,000-ի սահմաններում կարողանում ենք կազմակերպել բավականին հագեցված հանգիստ։ Առավելությունը այն է, որ մենք բոլորս, մենք որպես տուրիստական գործակալություն ունենք պարտներ, ինչպես նաև և Հայաստանում, և արտասահմանյան գրեթե բոլոր երկրների հետ մենք աշխատում ենք, և միայն եվրոպական երկրներն ենք աշխատում հայաստանյան գործակալությունների հետ, մնացած երկրները մենք աշխատում ենք մեր արտասահմանյան պարտների հետ։ Գործակալության միջոցով հարմարավետությունը այն է, որ մենք բոլոր փաստաթղթերը, պատրաստի փաթեթը տրամադրում ենք զբոսաշրջիկին, ինքը պատրաստի գնում է թե այրպորտում, թե ասենք հետ ավտոկայաններում, իրենց դիմավորում են, տանում տեղավորում են, բոլոր հարցերով, ինչ-որ խնդիրներով ապահոված են, կազմակերպչական բոլոր աշխատանքները կատարված են, իրանք պարզապես գնում են, սկսում միանգամից իրենց հանգիստը, այլ չեն մտածում որտեղ պետք է մնան, ինչ պիտի անեն, բոլորը մենք կազմակերպում ենք, ինչպես նաև վիզաներն ենք տրամադրում,
Գործակալությունը պատասխանատու է առաջին հերթին կազմակերպման և բոլոր ծառայությունների այլ երկրում ստացման համար, քանի որ եթե մեր հաճախորդը չի ստանում այն ինչի համար վճարել է, դա հանդիսանում է մեր համար վատ փորձ և դրանից հետո երևի ոչ ոք չի օգտվի մեր ծառայությունից։ Բացի այդ, կա մի շարք հարցեր, խոսքը գնում է եվրոպական երկրներին, որոնք չեն կարող կազմակերպվել այլ ճանապարհով, բացի նրանից, որ մենք ունենք ակրեդիտացված պարտներ այլ երկրներում, օտար երկրներում, որոնք օժանդակում են մեր զբոսաշրջիկներին և երաշխավորում են նրանց գտնվելը օտար երկրում, այստեղ կա նրբություններ, որոնք կախված են Շենգենյան, այսպես կոչված Շենգենյան վիզա ստանալու գործընթացի հետ։ Երբ որ մենք պատրաստում ենք լրիվ փաթեթը, այդ փաթեթը անթերի է լինում և ավելի շատ հնարավորություն է տալիս, որպեսզի վիզայի պահանջը չմերժվի։ Բացի այդ, էլի ասեցի, որ մեր պարտնյոր կազմակերպությունը երաշխավորում է մեր կողմից ուղարկված զբոսաշրջիկի գտնվելը օտար երկրում և հետ գալը, այսպես ասած։ Շատ քիչ քաղաքավարի և օրենքներին հետևող զբոսաշրջիկներ ունենք, ես դեր բողոք չեմ ստացել, ի տարբերություն այն հաղորդագրումներին, որոնք մենք հեռուստատեսությունով կարող ենք նայել այլ երկրների զբոսաշրջիկների վերաբերյալ, Ռուսաստանի և այլ երկրների, մերոնք շատ համեստ, զուսպ և քաղաքակիր ձևով են, այո, օրինապաշտ, այո։
Ich kann schon, dass du das Passagier
չորս զբոսաշրջանում, որոնք նաև մեկ դասում։ Ուտան ուղղման դաշտավորումից հետո պարտադրվում է պարագիրը, ինչ ուղղման հարաբերական տարածքում սպասարկման ուղղման։ Եվ ինչ սպասարկման որը կգալ ուղղմանիսները միջոյանատները դաշտավորում։ Thank you.
я был в Шуше, я был здесь в Степанакерте. Места хорошие, достопримечательные. Как отдыхающая зона, очень много хороших мест, очень прекрасных. Много чего я, конечно, не успел, нет у меня возможности, но хотелось бы, наверное, на следующую поездку. Каждый год приезжаете? Нет, я давно здесь не был, а в дальнейшем не знаю, получится поехать, приехать сюда или нет. Нам очень тут нравится. Правда, из дома редко выхожу, дел много, помогаем. Так что, а откуда вы приехали? Из Киева. Как отдыхаете, как нравится? Отлично. Ну, мы пока пару дней тут всего. Еще не успели. Ну, город красивый, намного изменился. Мы каждый год тут бываем, каждый год сюда приезжаем. Так что нам нравится. Որով է դեռ մեկնելու եք հանգստանալու? Չէ. Իսկ պատճառը? Ղարաբաղից չեմ կարող հեռանալ. Ոչ, ֆինանսների պատճառով ոչ. Դժբախտաբար մեր մոտ դա համատարած է. Ոչ միայն իմ դեպքում, այլ շատ շատերի. Մեր գյուղը նախընտրում եմ աշխարհի ցանկացած գեղատեսիլ վայրից. Ֆինանսական միջոցները չեմ բավարարում. Բայց գոնե մի քանի տարին մեկ կարողանում եք դուրս գալ? Ոչ, դարձյալ չեմ կարողանում, որտեղ մեր տունը լիքը անաշխատունակ մարդիկ են, աշխատանք չունեն, գործազուրկ են։ Դե բնականաբար արդ երկրում ոչ, բայց Հայաստանում հա, ինչու՞ չես Սևանում, Ծաղկաձոր, նայած որտեղ, կոնկրետ հենց հիմա այդպես պլաններ չունեմ։ Что-то такое, что-то такое, что-то такое. Да, точно, что-то такое.